Բարեկո հարգելի ռուսադիտող, եթերում ռևոլյուցիա հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Վաղը մեկնարկում է Երևանի ավականու ընտրությունների նախընտրական քարոզարշավի վերջին շաբաթը։ Առաջիկա ընտրությունների առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ այն անմիջապես հաջորդեց նախագահական ընտրությունների հետընտրական զարգացումներին, որոնք ոմանց կարծիքով դեռ չեն էլ ավարտվել։ Այսօրվա մեր հյուրն է հետընտրական զարգացումների արդյունքում ձևավորված Բարև Երևան Դաշինքի քաղաքապետի թեկնածու, ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Արմեն Մարտիրոսյան. Արմեն Մարտիրոսյանը ծնվել է 1973 թվականին, սեպտեմբերի 30-ին Երևանում։ 1994 թվականին ավարտել է ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի մենամարտության ֆակուլտետը։ Ջուդոյի մարզիչ, ֆիզկուլտուրայի ուսուցիչ, մանկավարժական գիտությունների թեկնածու, ավագ դասախոս։ 1994 թվականից 1995 թվականը ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 1995 թվականից 2001 թվականը աշխատել է ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում որպես դասախոս։ 2001-ից 7 թվականներին ասիստենտ, ավագ դասախոս։ 2002-ից 4 թվականները արտաքին կապերի բաժնի վարիչ։ 20 գիտական հոդվածների, թեզիսների եւ ուսումնական ձեռնարկի հեղինակ է։ 2007 թվականի մայիսի 12-ին ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել համամասնական ընտրակարգով ժառանգություն կուսակցությունից։ Ժառանգության կուսակցության վարչության անդամ է, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Բարեկո, պարոն Մարտիրոսյան, կպատմեք մի փոքր, կներկայացնեք ինչպես է անցնում քարոզարշավը, հա, այս 3 շաբաթների մասին կպատմեք։ Վստերչյան, գրեթե մեզ յուրահատուկ ձեռագրի շրջանակներում, դռնեդուռ, քաղաքացիների հետ հանդիպում, ակտիվ շփումներ քաղաքացիների հետ։ Բոլորն են շփվում այդ ձևով, չէ՞։ Մեր մի փոքր յուրահատուկ էր, հիմա այդ բարևի տեխնոլոգիան, չգիտեմ, շատ լավ է, որ այլ գործընկերներ եւս վերցել են եւ նաեւ հենց բակային հանդիպումների մակարդակով ես նկատի ունեմ։ Տեղական ինքնակառավարման ընտրությունների ժամանակ մշտապես այդպես է եղել, բակարբակ։ Չէ, չէ։ Չէ, նույնիսկ ասենք այն տեխնոլոգիան, որ մենք մեքենաներ սկսեցինք կիրառել, այդ մեքենաների տեխնոլոգիան են եւս կիրառում։ Նորմալ է, որովե խնդիր չկա։ Այնուամենայնիվ ես կարծում եմ էականը ոչ թե այն է, թե ինչպես ես իրականացնում քարոզարշավը, այլ ինչ ես ներկայացնում։ Իսկ ներկայացնելու իսկապես կա, ծրագիրը բավականին մեծ է եւ ըստ, այսպես ասեմ, փորձագիտական որոշ վերլուծությունների ամենամանրամասն գրված ծրագիրն է։ Գումարած դրան նաև ոչ միայն ծրագրի առումով, որտեվ ես չեմ կարծում բաց ծրագրը լինեմ, որևէ տեղ չկա, որ քաղաքաշինական ծրագրին դեռ կանդրադառնանք, ինչպես է գնահատում քաղաքաշինական ընթացքը, խանգարում են, ինչ մի փոքր իհարկե խոչընդոտներ եղել են, բայց դա այն խոչընդոտները չի, որը մեզ պետք է վախեցնի եւ մենք մեր քարոզարշավը չանենք, մենք նորմալ մեր քարոզարշավը իրականացնում ենք։ Այսինքն հանգիստ իշխանությունների կողմից ոչինչ, հա, ինչ չէ։ Որոշ դեպքեր եղել են, բայց օրինակ ապրիլի 9-ի իմ այդ երթի խոչընդոտելը, կամ ասենք երբեմն պատահում է, որ բուկլետներ են տանում բաժանում, սա իմ շենքն է, սա հանրապետական շենք է, այս սառնիմն է, ստուփնիմն է, սառնիմն է շարքից, բայց շատ արագ բացատրություն տալուց հետո այդ խնդիրները եւս հանգիստ լուծում են։ Նորմալ քարոզարշավ է։ Իշխանությունը օգտագործում է հանրապետական իր ադմինիստրատիվ ռեսուրսը, ֆինանսական հզոր ուժեր իրենց ֆինանսներն են օգտագործում։ Որոնք, ում նկատին եք։ Անուններ չեմ տա, չասեմ Սեֆ Պիարյանու։ Ահա, իշխանություններին ասում եք, մյուսներին չեք ասում։ Դե իշխանություններին էլ լրիվ իրավունք ունեմ, որտեվ իշխանություն են, իմ մեր պայքարն էլ առաջ հերթին իշխանությունների դեմ է, բնականաբար դա կարող եմ շատ հանգիստ ասել, այսպես ասեմ, որևէ խնդիր այդտեղ չեմ տեսնում ու որևէ մեկը չեմ կարծում դրանից հետո ինձ մեղադրի, որ սեր պիարեմ անում իշխանությունների դեմ,
Միայն իրենց գործը հերիք է, որ այդ սև պիարը ապահովված լինի։ Կվերադառնանք դել պայքարին ու միջև է պայքարը հարցին իրականում։ Քարոզարշավի մեկնարկից առաջ Ռաֆի Հովանիսյանի, պայմանավորված Ռաֆի Հովանիսյանի այդ պայքարով ժառանգության վարկանիշը բավական բարձր էր, սակայն ոմանց կարծիքով ապրիլի 9-ից հետո զգալիորեն, որոշակիորեն նվազեց, հա, վարկանիշը։ Ձեր կարծիքով կարող եք հիմա դուք թեժ պայքարի մեջ եք, Քարոզարշավի ձեր արևայրուքից էլ է երևում օբյեկտիվորեն, կարող եք ասել այսօր Ռաֆի Հովանիսյանի վարկանիշը ապրիլին 9-ի համեմատ նվազել է, թե ես գիտեմ, որ դուք չէ, որ մտահոգվում եք Ռաֆի Հովանիսյանի վարկանիշով, այլ կան չակերտավոր փորձագետներ, որ այս ժամանակահատվածում դեռևս նախագահական ընտրություններից առաջ են ասում, որ ոնց ես չէ, հիմա կարծիքներ հնչել են, որ նվազել է, ես իհարկե ես կբացատրեմ, Սաթեն իդյան, նկատի ունեմ, որ դա ոչ թե անկողմնակալ գնահատականի, այսպես ասենք, ներկայացում է, այլ ինչ-որ շահագրգիռ գնահատականներ տարբեր քաղաքական ուժերի կողմից ուղղվող։ Ռաֆի Հովանիսյանի վարկանիշը միշտ է բարձր եղել եւ ոչ մեկ անգամ են նշել օբյեկտիվորեն ապրիլի 9-ից հետո աճել է թե նվազել է։ Օբյեկտիվորեն ինչքան եղել է միջև ապրիլի 9-ը, ես կարծում եմ գրեթե այդքան էլ պահպանվել է, չնայած նրան, որ որոշ շրջանակներ կարծեք թե փորձեցին ապրիլի 9-ը ներկայացնել իրենց տեսանկյունից, որ Ռաֆի Հովանիսյանը չկարողացավ ավարտին հասցնել, կարծեք թե Ռաֆի Հովանիսյանն ասել էր, որ ես պետք է գնամ ձմեռային պալատը գրավեմ կամ արյունահեղություն պետք է անեմ, ոչ, Ռաֆի Հովանիսյանը այն քալերը, որոնք ասել է, ինչի մասին խոսել է, հենց այդպես էլ արել է, ասել է առանց արյունահեղության եմ անելու, ուրեմն ինքը գնում է հենց այդ ճանապարով, եւ ցանկացած պարագայում որքան էլ որոշ շրջանակներ կարծեք թե ցանկանում էին, որ մարտի 1-ի ինչ որ նման իրադարձություն կրկնվեր, բայց ի տարբերություն իրենց, նաև պետք է ասեմ, Ռաֆի Հովանիսյանը մի քաղաքական առաջնորդ է, ով գծի առաջի շարքում է կանգնում, եւ ոչ միայն ինքը իր թիմակիցներ, այլև ընտանիքի անդամները, եւ հենց գծի առաջի շարքում կանգնելով նաև ինքը կանխեց։ Հասկանալի է, դուք որ ձեր քարերը որ կողմ են ուղղված, առանց քարերը ուղղելու այդ ամենը արդեն ակնհայտ է, ուստի եւ ինչպիսի վարկանիշ ունի Ռաֆի Հովանիսյանը, ես կարծում եմ ոչ միայն հիմա, այլ տարիներ շարունակ 90-ականների սկզբից սկսյալ ինքը կայուն բարձր վարկանիշ ունի։ Պարոն Մարտիրոսյան, այնուամենայնիվ պայքարի այդ օրերին, հա, հանրահավաքների օրերին նույնիսկ նկատելի էր, որ մարդկանց քանակը նվազում է օր-օրի, որովհետև հայտնի չէր, օրակարգ չկա, հայտնի չէր ծրագիր չկա։ Օրակարգ ծրագիրը կար, բայց որ նվազում էր, ձեզ հետ համաձայն եմ։ Ընդհանրապես, այսպես ասեմ, հանրահավաքների մասնակցությունը ինքը սինուսոիդ է, բարձանում, իջնում է, բարձանում, իջնում է, դա խնդիր չէ։ Վարկանիշը չէ, հա։ Դա այո, մասնակցությունը կարող է բարձանալ, իջնել, բայց վարկանիշն էլ նույնիսկ կարող է բարձանալ եւ իջնել, բայց չի կարող լինել այնպես, որ ասենք 70%-անոց վարկանիշը դառնա 10%, էլի այտենց։ Գներեք, դուք ունեք ինչ որ այդպես սոցիոլոգիական հարցումներ անցկացրել եք կոնկրետ Ռաֆի Հովանիսյանի վարկանիշի, Ռաֆի Հովանիսյանի վարկանիշի եւ Բարև Երևան Դաշինքի հետ կապված։ Ռաֆի Հովանիսյանի վարկանիշ չեն կարել, Բարև Երևան Դաշինքի հետ կապված սկզբում արեցինք մի փոքր հարցում, բավականին լավ արդյունքներ էր։ Որքան էր։ Կեսը գրեթե Բարև Երևան էր։ Որքանից, ինչպես էր այդ հաշվարկը։ Ռեսպոնդենտների մոտ 45%-ը միայն Բարև Երևան Դաշինք էր։ Իսկ բայց այնտեղ ուրիշ խնդիր կար։ Սա ասում եմ պատասխանած անձանց 45%-ը, որտեղ այլ քաղաքական ուժեր եւս բնականաբար ունեին բավականին ձայն, բայց մի ուրիշ խնդիր կա, որ հարցվածների մոտ 30%-ը ասել էր, որ մասնակցելու ենք, բայց չեն պատասխանել, որ քաղաքական ուժին են ձայն տալու։ Եվ քանի հոգու միջև էր հարցում անցկացվել։ Այդքան շատ սուպեր պրոֆեսիոնալ չէր, մի քանի 100 քաղաքացիների միջև են անցել, ես չեմ հասկացել, բնականաբար ես ընդամենը տվյալներն եմ ստացել, բայց ցանկացած բանակային։ Դուք իսկապես կարծում եք, որ համոզված եք, որ Ռաֆի Հովանիսյանը հաղթել էր ընտրությունները։ Համոզվելու խնդիր չկա, ուղղակի պարզ մաթեմատիկա կա, բոլորիս էլ քաչայտն է, որ Հայաստանում այսօր 2 միլիոն միջաբնակչություն կա ընդամենը, եւ 2 միլիոն բնակչության պարագայում ուղղակի չի կարող լինել 1.5 միլիոնից ավել քվեարկություն։ Ուրիշ ոչ մի բան չի ասել։ Որևէ թիվ դուք չեք կարողանում ասել, այսինքն որևէ թիվ ես ասում եմ,
Կոնկրետ երկու թիվ եմ ասում։ 2 միլիոն մոտ բնակչություն Չէ, կա որքան էր երկրում։ հավաքել ստես։ Պաշտոնապեսից ես կարծում եմ կարելի էր գումարել մոտավորապես մոտ 200,000, 150-ից 200,000։ Դա քանի տոկոս է տոկոսային։ Չէ, դուք պետք է հաշվի առնեք, թե ինչքան մարդ է ավել, այսպես ասեմ, ցուցակով ուղարկի։ Ինչու եմ ասում, եւ վերջերս Եվրոպայի խորհրդանական վեաժովի նախագահի հետ հանդիպման ժամանակ ձեր կուսակից Զարուհի Փոստանջանն ասել էր, որ Ռաֆի Հովանիսյանը հավաքել էր ըստ 82% ձայն, ինչին եվրոպացի պաշտոնյան պատասխանել էր, որ այդքան ձայն ստանում էր Բրեժնևը։ Դուք կարողացաք որևէ փաստարկ բերել, հիմնավորել, ինչի վրա էր հիմնված դա։ Ինչու հատկապես դա, հա՞։ Փորձեմ ավելի մանրամասն թվեր ասեմ։ Ուրեմն 2 միլիոն բնակչության առկայության պայմաններում մոտավորապես 30%-ը դրանք քվեարկության իրավունք, այսինքն միջև 18 տարեկան քաղաքացիներն են, ովքեր քվեարկության իրավունք չունեն։ Դա կազմում է մոտավորապես 600,000։ 600,000-ից Բայց ինչ որ ձևով հիմնավորեցիք եվրոպացի պաշտոնյան շատ կոշտ հայտարարություն արեցի վերջո ասված թվի պատասխան։ Եվրոպացի պաշտոնյաները շատ հայտարարություններ կարող են անել, մի դեպքում ի նպաստ, մի դեպքում հակադրություն, բայց ցանկացած պարագայում մեր երկրի տերը մեր քաղաքացին է, ոչ թե եվրոպացի պաշտոնյան։ Չէ, հասկանալի է, եթե այդ դեպքում կարևոր չի այդ պաշտոնյայի պատասխանը, կարելի է չասել, չհանդիպել։ Չէ, չէ, խնդիր չկա այդտեղ։ Երկրորդ, ցանկացած արտաքին գործընկեր իր շահագրգռվածություն ունի այստեղ եւ բոլորին էլ քաչայտնի է, թե ինչու համար են նմանատիպ հայտարարություններ անում։ Ես հիմա, եթե դուք թվեր եք ուզում, ես թվերն եի ուզում բերել։ Եթե ես սխալ կլինեմ, ուզում եմ հասկանամ ինչի վրա էր հիմնված։ Եթե ես սխալ կլինեմ, թող քաղաքացիները ասեն Արմեն Մարտիրոսյանը սխալ է եւ սուտ թվեր է բերել։ Նշեցի 2 միլիոն բնակիչ, ուրեմն 1.6 միլիոն ընտրող մոտավորապես, մասնակցությունը, իրական մասնակցությունը ես չեմ կարծում, որ 60%-ից ավել է։ Դա իր հերթին նշանակում է, որ իրական քվեարկողները եղել են առավելագույնը 1 միլիոն մարդ։ Մնացած թվաբանություն արդեն դուք ինքներդ կարող եք անել։ Հեռուստադիտողը թող որոշի ինչ կարող է հրիշտ, իսկ ինչ կանխատեսում ունեք առաջիկա ընտրությունների հետ կապված, եթե որևէ կեղծիկ չլինի, մոտավորապես որքան ձայն կարող եք հավաքել դուք։ Չեմ կարող ասել, բայց ես այնուամենայնիվ այն համոզմունք ունեմ, որ բարև Երևան դաշինքը քաղթի։ Որքան ձայն կհավաքեք, չէ՞։ Չեմ կարող ասել, որովհետև տեսակ ես ձեզ էլ նշեցի, չէ՞, մոտ 30%-ը մեր հարցումներով, ես ուրիշների հարցումներով։ Լավ, ընդունենք ջախջախի չախտանակ տարակ, պարոն Մարտիրոսյան, հա։ Ջախջախի չէ։ Դա պատահական է։ Դուք խնդրում եմ այն 3 հիմնական քայլերը, որոնք պետք է անեք քաղաքապետ ընտրվելու դեպքում։ Ինչու պետք է քաղաքացին հենց ձեզ ընտրի, ինչով եք տարբերվում մյուս տեխնացուներից։ 3 չէ, ես 1 քայլը կասեմ, որովհետև Չէ, 3 խնդրում եմ։ Չէ, ես 3 չեմ ասի։ Հա, լավ է։ Ինչու՞, չէ, քայլերը շատ-շատ են, նույնիսկ ծրագիրը շատ բազմազան է, բայց քանի որ այդ բոլոր խնդիրները, այդ քայլերը, որ նշվում են, ընտրվել եք, ենթադրենք ընտրվել եք քաղաքապետ, առաջի 3 քայլերը, առաջի քայլը եւ միակը եւ ամենակարևորը եւ որը 4 տարի անընդմեջ արվելու է, դա Երևան քաղաքի բնակչին եւ կառավարման համակարգի մասնակցին ազատություն տալն է, այսինքն այնպես չի լինելու, որ Երևան քաղաքում ուսուցիչը, մանկապարտեզի դաստիարակը, համատիրության աշխատողը, վարչական շրջանի աշխատողը, քաղաքապետանի աշխատողը զբաղվեն ձայնաբերությամբ, ստիպված դառնան կուսակցական։ Պարոն Մարտիրոսյան, որպես քաղաքական գործիչ եք դրա համար պայքարում կամ ձգտում դրան, որպես քաղաքապետ ենթադրեք։ Ես հենց քաղաքական գործիչ եւ քաղաքապետը, դա եւս քաղաքական դաշտի կարևորագույն։ Ես քաղաքապետը նաեւ քաղաքային տնտեսություն առաջին հերթին։ Սա ես գիտեմ, դուք ինչ եք ասում, ես շատ լավ հասկանում եմ։ Ինչով եք տարբերվում դուք մյուս տեղացիներից։ Ես տարբերությունն եմ ասում։ Ինչ կարծում եք, մյուսները դա չեն անելու, դրա մասին բարձրաձայնում են բոլորը, հակ տեխնացում հայաստանի կոնգրեսի դաշնակցության տեխնացում բոլորը ասում են։ Շատ լավ, որ ասում են, հարգելով մեր գործընկերներին, բոլոր ձեր նշածները մասնակից են եղել կառավարման համակարգին եւ տեսել ենք, թե ինչպիսի կառավարման համակարգ են ձևավորել եւ զարգացրել։ Դաշնակցությունը չի ունեցել քաղաքապետ։ Չէ, ի՞նչ կապ ունի։ Բա ի՞նչ է նկատել։ Երկրի, երկիրը առանձին, երկիրը առանձին տրամաբանությամբ զարգանում։ Այդ դեպքում դաշնակցության ավականու ցուցակից Աղվան Վարդանյանը, Անահիտ Բաղշյաններ
երկուսակից ասել այդ մասին, որ իշխանության մաս են կազմել եւ դա քաղաքագիտական անգրագիտություն որակեց։ Ձեր կողմից այդ փաստարկը, որ կոալիցիա են եղել, իշխանության մաս են կազմել եւ դուք ամենամաքուրն եք ժառանգությունը, հա, այսպես որ ասում եք, հա։ Այո, այո։ Իշխանություն ունենալ չունենալով է պայմանավորված միայն։ Միայն այն խնդիրը, որ իրենք տարիներ շարունակ եղել են մի իշխանության մեջ, որը բերել է երկիրը այս իրավիճակին, դա նշանակում է որոշակի պատասխանատվություն։ Դա արդեն կարծում եմ ճշմարտություն է, աքսիոմատիկ այն էլ։ Եվ այստեղ փորձել եմ գործընկերոջ չէ ինչ-որ բացասական պատասխան տալ, ուղղակի տեղին չէ։ Մեր շատ հարգելի գործընկերներն են, ես տեսնում եմ իրենց հետ նաև հետագա աշխատանք, բայց ես ասում եմ, թե ինչով է տարբերվում նաև։ Հիմա ինչու պիտի ձեզ ընտրի քաղաքացին եւ ոչ թե այլ տեխնատուրի։ Եթե թողես կավարտեմ ասեմ, որովհետեւ ուսուցիչը հնարավորություն է ստանալու զբաղվել կրթության դաստիարակության հարցով։ Դա հասկացանք։ Չէ, քաղաքապետ եք, առաջի քայլը ինչ է։ Սաթենիկ ջան, իվակյան։ Ամբողջ խնդիրը կանում է նրանում, որ Երևանը կարևորագույն քաղաքական սուբյեկտ է, Երևանի կառավարումը։ Այո։ Եվ մեր մոտ բոլոր խնդիրները, եւ աղբահանության, եւ կանաչապատման, եւ շենքերի շահագործման, եւ տրանսպորտի, եւ ճանապարհի ասֆալտապատման, քաղաքաշինական քաղաքական կամք, ոչ թե քաղաքական կամք, դրանք բոլորը ածանցում են կառավարման համակարգից, բուրգից։ Հիմա մինչեւ այժմ այդ բուրգը նախատեսված է եղել ապահովելու մի խումբ մարդկանց երշահույթներ ապահովելու գործին։ Պարոն Արտասյան, քաղաքացին ունի, ասենք, վերելակների խնդիր, բնակելի շենքերի խնդիր ունի։ Հիմա իրեն մտահոգում է որ հարցը եւ այս կոնկրետ այս հարցի հետ կապված ի՞նչ է կանելու։ Ի՞նչ է առաջարկում։ Չէ, հիմա Միվարյան, շատ լավ հարց ես տալի։ Ես նորից եմ շարունակում տրամաբանությունը։ Նաեւ մեր քաղաքացին շատ լավ գիտի, որ եւ վերելակի հարցը, եւ ճանապարհի հարցը, եւ տրանսպորտի հարցը, դրանք բոլորը քաղաքական հարցեր են, որովհետեւ կառավարման տրամաբանությունը այնպիսին է եղել, որ իր վերելակի հաշվին պետք է յուրացում տեղի ունենար, որ մի քանի մարդ հարստանար։ Հիմա ձեր ուսակից ճանապարհի ասֆալտապատման հետ կապված պետք է հատկատլներ, որ մի խումբ չինովնիկներ հարստանային։ Շատ լավ գիտի, որ տրանսպորտը այսքան ժամանակ այդ խնդիրը չի լուծվել, բացառապես նրա համար, որ տրանսպորտը ընդամենը շատ նեղ շրջանակի գծատեր էր կոչվածը։ Շատ նեղ շրջանակի համար երշահույթներ ապահովելու միջոց է եղել։ Այսինքն, մեր բնակիչը, եթե ձեզ թվում է տեղյակ չէ, որ խնդիրը կառավարման համակարգի մեջ է, բոլորովին ես գիտեմ, որ քաղաքացին շատ լավ տեղյակ է։ Ես դամալ ասում եմ, հենց ինքը պետք է վստահի բարև Երևան Դաշինքին, որտեղ բարև Երևան Դաշինքի անդամներն են, որ անցյալի բերք չունեն, որևէ կապով կապված չեն ներկայ նախկին իշխանությունների հետ, ոչ օլիգարխ են, ոչ յուրացումներ են արել, ոչ ընտրություններ են կեղծել, եւ իրենք սպիտակ հետագից ունենալով, ազատ մաքուր ձեռքեր ունենալով կարող են կառավարման համակարգը փոխել ի նպաստ քաղաքացու, որ այդ խնդիրները արդեն լուծվեն։ Տեսեք, մի հատ պարզ օրինակ եմ բերում, որ եթե իշնում ենք այդ հարթության, թեկուզ այդ հարթության խնդիր չունեմ, աղբահանության խնդիրը, տարբեր միջազգային կազմակերպություններ մասնում, բիզնես ընկերություններ, իրենք շագրգված էին, որպիսի Երևանում աղբա վերամշակման գործը, բայց չեղավ, ինչու չեղավ։ Աղբա վայրերը սեփականաշնորել էին եւ այլն, եւ նաեւ թաղային վարչական շրջանների ղեկավարներ եւ այլն։ Մոտ որպես օրենք մենակ մի պատճառով միջազգային կազմակերպությունները չեն գործում, որովհետեւ այդ փայմտնելու գաղափարը այնքան արմատ է։ Դա եմ ասում, այսինքն աղբա վայրերը սեփականաշնորված են եւ այլն, եւ այլն։ Փայմտնելու խնդիրներ ուղարկի։ Որպես բիզնես ծառընդու չի լինում։ Երևան, բարև Երևան Դաշինքը, իշխանության գալով Երևան քաղաքում բնականաբար այդ խնդիրը շատ արագ լուծելու է։ Ինչ է կանելու, հետ եք վերցնելուց աղբավայրերը, ասենք, սեփականատերից։ Մենակ աղբավայրերի խնդիրը չի։ Մենակ աղբավայրերի խնդիր չէ։ Նախ, եթե անօրինական որոշում է տեղ ունեցել, դա դեռ պետք է քննվի, թե ինչպես է դա պատահել։ Երկրորդ, ինչպես է պատահել, որ այդ կազմակերպությունները այդպիսի մեջ շագրգռություն ունենալով չեն կարողանում իրականացնել այդ գործնությունը, այն դեպքում, երբ իրենք նաև գումար են առաջարկում, որպեսզի կարողանան վերամշակել այդ աղբը։ Այսինքն, սա
Իդեպ Խնդիրներ են, որ ձեր բոլորին են հայտնի։ ցուցակի երկրորդ համարը զբաղեցնող Անահիտ Մեդնախ Բախշյանը մի հեռուս ռադիո հաղորդման ընթացքում Ազատություն ռադիո կայանում ես լսեցի, որ համատիրության նախագահ է ինքը եւ պատմում էր, որ վերելակը շենքի չի աշխատում իրեն շենքի եւ պատճառաբանեց, որ գումարը չեն վճարում, հետեւաբար չի աշխատում, չեն սարքում, հա։ Սա բայց արդյոք արդարացում է, սա նշան չէ, որ վատ համատիրության նախագահ ուրիշան ղեկավար։ Ճիշտ ասած Անահիտ Բախշյանի այդ ասենք, եթե բնակիչը չի վճարում կամ այդ բնակարաններում մարդիկ չեն ապրում, ինչ պետք է անել, թողնել վերելակը չաշխատի, թե կազմակերպել ճիշտ աշխատանքը, որտեղ մարդիկ ի վերջո գումար են վճարում դրա համար, հա, սպասարկման վճարներին, ոնց որ թե գումար չեն վճարում, բայց դա կապ չունի։ Չէ, բայց մյուսներն են դուժում, եթե նույնիսկ ասենք մեկը չի վճարում կամ այսինքն կառավարման համակարգի խնդիր ենք այստեղ եւս տեսնում։ Ես նախ չգիտեմ Տիկին Բաշխանի իսկապես հիմա համատիրության ղեկավար է թե ոչ, այդ մասը թողենք մի կողմ, որովհետև իր գործնեության այլ ասպեկտներին տեղյակ եմ, այդ մի ասպեկտին կներեք տեղյակ չեմ։ Ես տեղյակ չէի, եթերից իմացա։ Ինչ վերաբերվում է վերելակներին, բնականաբար չի կարելի ամեն ինչ թողել քաղաքացիների վրա։ Չի կարելի, հնարավորինս քաղաքապետարանը պետք է օգնի։ Կարող է ասել, այսինքն պետք է ասել, որ չեն վճարում, չենք սարքում, վերանորոգում վերելակը, այլ պետք է քայլեր ձեռնարկել, որպեսզի աշխատի, որտեղ մյուսների հաշվին է լինում, վճարողները դժում են, չէ՞, որ այդ մեխանիզմը պետք է փոխի, հենց Տիկին Բաշանը նաև ավական ընտրություններին մասնակցում է, որպեսզի այդ մեխանիզմը նաև փոխի եւ քաղաքապետարանի դեպքում, եթե ընդ չի կարողանում փոխել կոնկրետ մի քանի շենքերի կառավարման պես, բայց Սաթանիկ ջան, նորից եմ կրկնում, հիմա մեխանիզմը այնպիսին է, որ համատիրության վրա է այդ ամբողջ պատասխանատվությունը, այդ ֆինանսական պահը դրված։ Սպասարկման վարձեր։ Սպասարկման վարձեր, շահագործում, մեխանիկների աշխատավարձ եւ այլ եւ այլ։ Այդ ամենը պարզավոր համատիրության վրա է դրված։ Եթե առավել եւս քիչ բնակիչ է տվյալ շենքում ապրում, պատկերացեք ինչքան դժվար է համատիրության ղեկավարի համար։ Բայց նորից եմ կրկնում, քաղաքապետանը ոչ թե պետք է ձեռքերը լվանա եւ կողք քաշվի, կողք կանգնի, այլ ինքը պետք է ակտիվ մասնակցի։ Լավ, պարոն Արտիրոսյան, քարոզարշավի ընթացքում մասամբ բացահայտ, մասամբ քողարկված քննարկվում է, այսինքն տեսանելի է, որ պայքարը հիմնականում այս ընթացքում, հա, ժառանգության եւ մյուս ոչ իշխանական ուժերի միջև է, Հայաստանի կոնգրեսի, Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստանի։ Մտավախություն չունեք, որ այդ պիսով ոչ իշխանական ուժերով օգտվում եք ի վերջո իշխանություններին, գործող թեկնածուին, գործող քաղաքապետին։ Ձեր ասած պարագայում միանշանակ այդպես է, բայց բարև Երևան Դաշինքի հետ կապված համաձայն չեմ։ Չի եղել որևէ դեպք Հայաստանի նորագույն պատմության մեջ, երբ բարև կներեք ժառանգությունը, այս դեպքում բարև Երևան Դաշինքը, ինքը մարտնչի ընդդիմության ներկայացուցիչների դեմ։ Երբեմն, երբ որ ստիպված ենք լինում պատասխանել, դա չի նշանակում, որ մենք ենք սկսել։ Չի եղել մի գործընթաց։ Ամենայն դեպս 2004 թվականից 3 թվականի վերջից ես ժառանգության մեջ եմ եւ այս տարիների հետ կապված կարող եմ միանշանակ ասել, չի եղել որևէ դեպք, երբ ընդդիմադիր որևէ ուժ, քաղաքական գործիչ, որևէ գործընթաց սկսի ու ժառանգությունը կողքը կանգնած չլինի։ Դժբախտաբար 2013 թվականին այդպես չեղավ, դժբախտաբար 2009 թվականից հետո ժառանգության դեմ սկսվեց ինչ-որ արշավ։ Ես հիշում եմ, դուք Հայաստանի կոնգրեսին մեղադրում էիք, որ սև PR-ով են զբաղվում, հա, դռնե դուր ընկած, որ ժառանգությանը ձայն մի տվեք իշխանությունների հետ։ 2012 թվականին նույնիսկ իմ հորեղբոր դուրն էին ցեցել եւ առանց իմանալու, որ իմ հորեղբայրն է բնակվում այդ բնակարանում, ասել են ժառանգությանը չտա, Կարմեն Մարտիրոսյանին չտաք, ինքը իշխանության ներկացի չէ, դուք չգիտեք, իմ հորեղբորն եմ բացատրել դա։ Այսինքն ես ոչ թե լուսավորել են հորեղբորը։ Այո, այո։ Իմ հորեղբարին այսքան ժամանակ 40 տարի չի ճանաչել, ես ինչպիսի կապեր ունեմ։ Իրենք լուսավորել են։ Շատ մեծ լուսավորիչներ։ Հայաստան կոնգրեսի ներկայացուցիչները, Հայաստան կոնգրեսի ներկայացուցիչները հայտարել էին, որ բանակցում կամ խորհրդակցում են Բարգավաճ Հայաստանի ժառանգության եւ Դաշնակցության հետ հնարավոր ընտրակերտիկների դեմ միասնաբար պայքարելու հետ կապված։ Կասեք, ինչ խորհրդակցություններ են ընդանում, ինչ հատ։ Ճիշտ ասած, ես այդպիսի խորհրդակցությունների ստեղյակ չեմ։ Իրենք չգիտեմ ինչ են նկատի ունեցել,
ում հետ են խոսել, որպես ցուցակի առաջի համար տեղյակ կլինեի բնականաբար, որպես ժառանգության փոխնախագահ եւս տեղյակ կլինեի։ Բայց կոնկրետ հայտարարություն է արվել, ասենք իրենց պատասխանատու մարդկանց կողմից, այսինքն ով է ճիշտ ասում, ով է սուտ ասում, պարոն Մարտիրոսյան, հիմա ասեք։ Ես ձեր դեմ նստած եմ ցուցակի առաջի համար, բարև Երևան Դաշինքի, ժառանգություն կուսակցության փոխնախագահ ասում եմ, ես որևէ բանակցության մասին տեղյակ չեմ։ Իրենք ում հետ են խոսել, կարող է ինչ-որ տարբեր ընտրատարածներում կարող է ներկայացուցիչների հետ իար միջև զրույց եղել է, բայց կուսակցության մակարդակով կամ Դաշինքի մակարդակով նման բանակցություն չի հնարավոր համարում եք միասնականություն։ Ահա, հիմա ես ինչ ասեմ, հնարավոր համարում եմ, թե միասնական ուժերով պայքար։ Եթե խոսքը միայն ընտրությունների քվեարկության օրվա վերահսկմանն է վերաբերվում հարցը, բնականաբար սա քննարկելու մի թեմա է։ Եթե խոսքը այս ժամանակահատվածին էր վերաբերվում, սա քննարկման երկրորդ թեման է։ Հիմա ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մենք ունենք հստակ չափորոշիչներ, որը միշտ ենք պաշտպանում, ինչպես մենք ենք պաշտպանում, այնպես էլ ցանկանում ենք, որ մեր գործընկերները պաշտպանեն։ Մեկը դա այն է, որ ընտրակաշարք չպետք է բաժանվի։ Երկրորդ այն է, որ մեկը մյուսի դեմ սև պիար չպետք է իրականացնի։ Եվ երրորդը, մեր թիկունքում բանակցություններ իշխանությունների հետ չպետք է վարվի։ Իդեպ ես մեջ բերեմ ձեր խոսքը, որ ասում եք, եթե երբ դու ասում ես միասին պայքար են կեղծիկների դեմ ու նույն պահին քո կայքեջը, քո թերթը, քո հեռուստաընկերությունը ամենավերջին սև PR-ն է անում, իրականացնում բարև Երևան Դաշինքի նկատմամբ, կամ լսում ես, որ ցուցակագրում են գումարների համար, այդ դեպքում մասնակցենք այդ աշխատանքին, որ ինչ անենք։ Սա ձեր խոսքերն են, ում նկատի ունեք։ Նկատի ունեմ այն ուժերին, ովքեր այդպիսի գործունեություն ծավալում են։ Հիմա դրա համար եմ ասում, եթե բովանդակային ենք պայքարում, խնդիր չունեմ, ես բովանդակային խնդրի շուրջ պատրաստ եմ ցանկացած քաղաքական գործչի, բարև Երևան Դաշինքի ժառանգությունը ցանկացած ուժի հետ համագործակցի, եթե նույն խնդիրը տեսնում ենք, լուծումներն են նույն ձև ենք պատկերացնում։ Ամենայն դեպս, եթե նշված ուժերի դեպքում, պարոն Մարտիրոսյան, Հայ ազգային կոնգրես, Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան, այսինքն դուք կասկած ունեք, որ ընտրակաշարք բաժանվելու է։ Այո։ Ահա։ Եվ չեք ուզում հրապարակեք, հա, անունները։ Անունը չեմ հրապարակի, մեր քաղաքացիների ինձանից հաստատ ավելի լավ գիտեմ, որովհետև ինչ չեն առաջարկում, իրենց են առաջարկում։ Հա, հասկանալի է։ Այս սև PR-ի առումով կարծում եմ պարզ է բոլորին, այն որ դուք հակին նկատի ունեք սև PR-ի։ Ես ասացի այն, ինչ որ ասացի։ Իդեպ դուք եք ավելի ընդդիմադիր, թե Հայ ազգային կոնգրեսը, այսպիսի պայքար է գնում, չէ՞, ով է ավելի ընդդիմադիր ձեզ այս։ Ուզում եմ լինի միակը, մինուճարը, ամենան, մեզ համար միևնույն է, ով ուզում է ինչքան շատ ռեյտինգ ունենա, իրենց շնորհավորում եմ այդ ռեյտինգի համար, մեզ համար միշտ եղել է մեկ խնդիր։ Մենք ցանկանում ենք կառավարման համակարգ փոխենք։ Մենք ցանկանում ենք տեսնել խնդիրը որն է եւ այդ խնդրի շուրջ փորձում ենք համագործակցել եւ լուծումներ գտնել։ Մեր համար կարեւորը միշտ եղել է քաղաքացու հետ կապված խնդրի լուծումը։ Մենք այսպես հարցը ձևակերպեմ. Երևանի ավականու ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերից որոնք են ընդդիմադիր ուժերը։ Ես չէ, որ պետք է գնահատական տամ, ով է ընդդիմադիր, ով չէ։ Ես կարծում եմ մեր քաղաքացիները շատ դիպլոմատիկ պատասխաններ եք տալիս, որովհետև հնարավոր է, որ համագործակցեք, հա։ Օրենքի շրջանակով ասեմ, օրենքի շրջանակում ընդդիմադիր են ժառանգությունը, խորհրդարանում, Հայ ազգային կոնգրեսը եւ Դաշնակցությունը, ովքեր հայտարարել են ԱԺ կանոնակարգ օրենքի համաձայն, որ իրենք ընդդիմություն են։ Հանրապետական կուսակցությունը եւ օրինաց երկիր կուսակցությունները իշխանություն են, գործադիր իմաստ են կազմում եւ ամեն ինչ սանով ասված է։ Բարգավաճ Հայաստանն էլ հայտարարում է, ասում է, ես այլընտրանք եմ։ Այլընտրանք է իշխանությանը, թե ընդդիմությանը։ Չգիտեմ, դա արդեն կարծում եմ իրենց պատասխանելի խնդիրն է։ Իհարկե ազգային ժողով։ Չնայած Վարդան Օսկանյանը ասել էր, որ սեպտեմբերից են դառնալու, կոչերանում սեպտեմբերից դառնալ, հա, ընդդիմություն։ Իրենց մի մասն էլ ինչպես շատ հաճախ լինում է, ասում են, դա Վարդան Օսկանյանի։ Էպես լինում է, որ ասենք ասենք այլընտրանք ենք, հետո սեպտեմբերից դառնանք ընդդիմություն։ Ես ճիշտ ասած, քանի որ տեսաբան չեմ քաղաքագիտության մեջ, որպես պրակտիկ գիտեմ երկու ուժ կա՝ ընդդիմություն եւ իշխանություն։ Հիմա Բարգավաճ Հայաստանի մեր հարգելի գործընկերները երրորդ տերմինն են ներմուծել, որի գիտակը չեմ ցավոք սրտի։
Պարոն Մարտիրոսյան, խորհրդարանական ընտրություններում ժառանգության համամասնական ցուցակի 16-րդ հորիզոնականն էիք զբաղեցնում, այսօր գլխավորում եք նույն կուսակցության համամասնական ցուցակը։ Ռաֆի Հովանեսյանի այս երկու որոշումներից որն է ավելի ճիշտ, որն է ավելի արդարացված։ Ճիշտ եւ սխալի հարց գոյություն ունի, որովհետեւ կա քաղաքական իրավիճակ, կան որոշակի պատկերացումներ, հնարավոր է պատկերացումները նաև մեր սխալ երբեմն լինեն, բարեբախտությունը կանում է նրան, որ մեր որոշումները երբևիցե ազգի համար կամ ժողովրդի համար կամ պետության համար ճակատագրական չեն եղել, որևէ խնդիր չեմ տեսնում, մենք մի փոքր շատ վստահ ենք, որ այդ իրավիճակ է լինելու։ Դուք ընթացքում տեղյակ էիք այդ որոշմանը, թե հետո իմացաք, հա, ո՞նց էր դա։ Իհարկե ընթացքում տեղյակ էի։ Հա։ Այո, իհարկե։ Որպես կուսակցության փոխնախագահ ամեն, այսինքն ամբողջ գործընթացներից տեղյակ եք, տեղեկացված եք լինում։ Այդ ժամանակ դեռ փոխնախագահ չէի, բայց առաջի անգամ, երբ որ նախնական ցուցակը ներկայացվել առաջարկ, բնականաբար այդտեղ եղել եմ։ Դուք որպես փոխնախագահ տեղեկացված եք լինում, որտեղ մամուլում այսպիսի հրապարակումներ եղան, որ խորհրդակցում է ավելի շատ իր որդու հետ։ Լավ, ես ձեզ դեպքում մի բան ընդամենը ասեմ, հիշում եք, չէ, այդ նամակագրությունը, որ շատ կարճտեղ էր ունեցել Ռաֆի Հովանեսյանի, ես Սերժ Սարգսյան միջև, որը բացահայտվեց, ու միջոցով էր եղել, ով էր, այսպես ասեմ, միջնորդը եղել։ Չէ, չգիտեմ։ Ես էի եղել։ Ա, հետաքրքիր էր։ Հնարավոր է, որ Երևանի ավական ընտրություններից հետո նորից վերսկսեք նամակագրությունը։ Երևի թե առաջի տեղեկացված անձանցից մեկ, չէ։ Ահա, տեղեկացված եք։ Ուզում եմ ասեմ, այն նամակագրությունը, որ կար, դա հրապարակվեց եւ այդտեղ ինչ որ արգահատելի բան չկար, դա նույն պահանջներն էր։ Հնարավոր է Երևանի ավական ու հետո ընտրություններից հետո վերսկսվեն նամակագրությունը, վերսկսվի։ Այլևս նամակագրություն չի լինելու, որովհետեւ Սերժ Սարգսյանի նախաձեռնությամբ դա հրապարակվել այդ գործընթացը եւ մենք ողջունել ենք, ինչպես ի սկզբանե ցանկացել ենք հրապարակային լինի։ Կա Ռաֆի Հովանեսյանի առաջարկները եւ գնդակը իշխանությունների դաշտում է։ Մենք ներկայացել ենք այն առաջարկները, որը երկիրը դուրս կբերի այս համակարգային ճգնաժամից։ Պարոն Մարտիրոսյան, ասում եք տեղեկացված եք որպես փոխնախագահ ամեն ինչից։ Ուր էր գնացել Ռաֆի Հովանեսյանը, Մոսկվայում, ում հետ հանդիպեց։ Ես ասացի ամենատեղեկացվածներից եմ, չասի ամեն ինչից եմ տեղեկացված։ Լավ, փոխնախագահն եք, ուր էր գնացել, ում հետ էր հանդիպում Ռաֆի Հովանեսյանը, լուսավոր եք հասարակությանը։ Քանի որ այս մասնավոր էր, թաքցնում եք հասարակությունից ապաստորեն։ Մասնավոր էր, հասարակությունից չենք թաքցնում, կուսակցական, այսպես ասեմ, հանձնարարությամբ չգնացել պարոն Հովանեսյանը մասնակցելու։ Բա ուղղակի տուրիստական այց էր։ Ասաց գնում եմ հաղթանակը բերելու։ Մասնավոր այց էր եւ նաև ասեց, թող բարախաղով չզբաղվեն եւ իմ շատ համեմատություններ կամ փոխաբերություններ ուղիղ իմաստով չհասկանա, որտեղ մեր դպրոցներում հատկապես անցյալում շատ լավ հայ գրականություն եւ հայոց լեզու էր դասավանդվում։ Արագ վեի հարցի էլ, Ռաֆի Հովանեսյանը մարզերում է, հա, Նոր Հայաստան շարժման շրջանակներում։ Կարակ ասեք, ինչու ձեր կողքին չէ այս օրերին քաղաքապետի ընտրությունները, շատ կարևոր է, որպեսզի ձեր կողքին լինի։ Ինչ որ երկու տարբեր գործընթացներ են տեղի ունենում, այստեղ քաղաքապետի համար կարող արշավ են դրել, ինչու է մարզերում։ Նախ ասեմ, պարոն Հովանեսյանը այս դեպքում համապետական ճգնաժամին լուսման ուղված քայլեր է ձեռնարկում։ Բնականաբար այն քայլերը, որ ինքը պետք է իրականացնի, նախատեսի հենց համապետական ինչ որ շրջանակել ենթադրում են։ Այսինքն ուրիշ ինչ որ զարգացումներ են սպասվում։ Մենք համապետական լուծման ճանապարհին ենք։ Հա, իսկ միանշանակ, միանշանակ։ Մենք այդ շրջանակում ենք տեսնում խնդիրների լուծումը։ Երկրորդ, ինչ վերաբերվում է բարև Երևան Դաշինքին եւ Երևանի ավականու մասնակցությանը, ապա սա Նոր Հայաստանի բարևի հեղափոխության մի օղակն է ընդամենը կազմում։ Ինքը չի փոխարինում նրան։ Սա ընդամենը մի օղակն է։ Ինչ վերաբերվում է ձեր երրորդ մտահոգությանը, որ Ռաֆի Հովանեսյանը չի մասնակցում, այդ մտահոգությունը եւս կփարատեմ։ Ամսի 28-ից ինքը ակտիվորեն կներգրավվի։ Եվ ինչե, ինքը միշտ է իմ կողքին, անկախ նրանից ֆիզիկապես իմ հետ է թե ոչ, այնուամենայնիվ եւ կապի միջոցներ են հիմա շատ զարգացած եւ բնականաբար մենք խորհրդակցում ենք։ Փետրվարի 18-ի նախագահական ընտրություններից հետո այնուամենայնիվ ժառանգությունը չկարողացավ դեր կանգնել իր ձայներին, որովհետեւ չուներ համապատասխան քանակությամբ նաեւ վստահված անձինք, հա, տեղամասերում հանձնաժողովներում անդամներ։ Ինչպես է կարողանալու ձեր ձայների դեր կանգնել։
Շատ կարևոր հարց բարձրացրեցիք, իմիջիայլոց շատ բովանդակային։ Խնդրում եմ համառոտ, բայց նախ շատ վատ է, որ փետրվարի 18-ի ընտրությունները միայն ժառանգության վրա է դրվում պատասխանատվությունը, մոռանալով որ կա 5 խորհրդարանական այլ ուժեր։ Բայց նույնիսկ մասնակցությունը նրանք չէին մասնակցում։ Որքով բոլորը պետք է արդարություն ապահովեն։ Այո, հասկանալի։ Ինչ վերաբերում է ձեր ասացի երկրորդ մասին, որը ևս շատ կարևոր է, ասեմ, ի տարբերություն նախագահական ընտրությունների, եթե մեր ռեսուրսները ամբողջ Հայաստանով մեկ են սփռում, այս դեպքում հակառակ process-ն է եւ մենք կարողանում ենք այդ ռեսուրսները կենտրոնացնել Երևանում։ Հանձնաժողովի անդամներ լինելու են այն անձիկ, ովքեր հաղթել են փետրվարի 18-ին իրենց տեղամասերում, այսինքն գայթակղություններին չեն տրվել, ահաբեկումներին չեն տրվել եւ միանշանակ վստահ ենք, որ այդտեղ որևէ խնդիր չկա։ Կարողանալու եք պահել։ Երկրորդ, վերջում կպատասխանեմ, երկրորդ վստահված անձանց խնդիրը, եթե նախկինում նույնիսկ մեր քաղաքացիները վստահ չէին եւ ամեն մեկը իր ներսում էր ուղարկի որոշում կայացել, հիմա արդեն մեր քաղաքացիները իրենք են ուզում վստահված անձի կլինել, որպիսի իրենց իսկ ձայնը պահեն։ Նույնիսկ մեր ոչ թե մեր պատասխանատվությունը թողնել, այլ հենց իրենք իրենց ձայնը պահեն, որը շատ գովելի է, շատ ողջունելի է մեր կողմից։ Ուստի ես կարող եմ ասել, որ ձայները պահվելու են։ Այսինքն հացադուլ Ռաֆի Հովանեսյանը չի անել ուտրություններից հետո։ Նախ շատ կցանկանայի, որ մեր իշխանությունները կամ որոշ քաղաքական գործիչներ ընդդիմությունից եւս կարողանան երբեմն հացադուլ անել։ Իսկ դուք կարող ա՞ք։ Բացառվում է։ Ինչո՞ւ։ Ես ոտով ժառանգությունը ընդունված չէ, ինչ որ առաջնորդ է անում, բացառիչ չէ։ Մոտ կրապաշտությունը ընդունված չի։ Հա։ Պաշտությունը չեք անելու։ Ես իմ խառնվածք ունեմ, իմ բնավորության գիծը ունեմ, իմ պայքարի մեթոդոլոգիան ունեմ եւ դա բացարձակ է։ Որը տարբերվում է ձեր ղեկավարի մեթոդոլոգիայից։ Ես այսպես հայլայն պատճենահանման ձևով կրկնեմ նույն քայլը։ Շատ լավ է, պան Մարտիրոսյան, որ հացադուլ չի սպասում, ձեզ հաջողություն եմ մաղթում առաջիկա մրցապայքարում, հաջողություն ձեզ։ Հարգելի ռուստադիտող, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։